Hanım ol yebot o yebok fuin sıfı amel. Սիրելի հավատացյալներ, այսօրվա ավետարանը մեզ պատմում է մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքից մի դրվագի մասին, երբ որ Նազարեթում էր Քրիստոս եւ այնտեղ գիտեք չընդունվեց իր ազգականների, իր դրացների եւ իրեն ճանաչողների կողմից, եւ ասում է ավետարանը նրանց անհավատության պատճառով այնտեղ հրաշքներ չգործեց։ Եվ այդ ժամանակ էր, որ ահա Հերոդես թագավորից ննդյան օրվա առիթով մեծ խնջույք էր կազմակերպվել, եւ Հերոդիայի դուստրը, որը նախապես մոր հետ արդեն պայմանավորված էր, խնդրում է, որպես պարգև Հովհաննես Մկրտչի գլուխը, այն խոստման համաձայն, որ Հերոդեսն էր տվել, ասելով, որ խնդրի ինչ ուզես, անկամ թագավորության սկեսը։ Եվ երբ որ Հովհաննես Մկրտչի աշակերտները գալիս եւ նրա մարմինը քանում թաղում են, ասում է ավետարանը գալիս եւ այդ մասին պատմում են Քրիստոսին։ Եվ ինչ է ասում Մատթեոսի ավետարանը, որ Քրիստոս այդ լսելով առանձնանում է, նավակ է նստում եւ մի ամայի տեղ գնում։ Բայց երբ որ ապե դուրս գալիս, տեսնում է այնտեղ իրեն սպասողների եւ շրջակա քաղաքների բնակիչներից եւ նաեւ իր հետևից վաղուց արդեն ամեն տեղ գնացող հավատացյալներին։ Եվ ասում են նրանց մեջ բազում հրաշքներ գործեց, բժշկեց նրանց հիվանդներին։ Մեկի պարագայում տեսնում ենք Նազարեթում, որը իր այսպես հարազատ բնակավայրն էր եւ Նազովրեցի էր կոչում Քրիստոս հենց այդ պատճառով, անհավատության համար ոչ մի հրաշք այնտեղ չգործեց։ Իսկ այս պարագայում արդեն, չնայած որ լսել է Հովհաննես Մկրտչի գլխատման լուրը, եւ եթե մարդ այնօրեն էս ամեն ինչը վերլուծել դնենք, ասենք, պիտի նեղացած լիներ, պիտի վախեցած լիներ, հալածանքներից վախեցած, մարդկանց կողմից գնահատված չլինելու պատճառով նեղացած լիներ եւ ոչ մեկին չօգներ։ Մենք շատերս այդպես ենք անել։ Երբ որ մեր ոտքը տրորեն, ինչպես ժողովրդն է ասում, մենք այդ ժամանակ շատ փիս մարդ կդառնանք։ Մեր հնարավորության մեջ, որ կարող ենք մարդկանց բարիք գործել, օգտակար մի բան անել, նեղացկոտի պես ոչինչ չենք անի։ Կասենք, մենք այդքան դառնում ենք իրենց վրա կամ իր վրա, նա կամ նրանք մեզ հալածում են կամ չեն ընդունում, բամբասում կամ հայհոյում են։ Բայց Քրիստոսը մարդկային ձևով չէ, որ պետք է վարվել, որովհետև ինքն Աստված է եւ ինքը արարչի ձև, արարչին հատուկ, այսպես վարքագծով եւ կեսվածքով էր մարդկանց մեջ ապրում։ Եվ այդ ժամանակ ասում է, օրը տարաժամել էր եւ աշակերտները մոտենալով ընդունում են Քրիստոսին, որպեսզի Քրիստոս արձակի հավատվածներին, որ գնան մոտակա շենելն ու բնակավայրերը իրենց համար ուտելու բան գնեն։ Իսկ Քրիստոս ասում է, որ նրանց ուտելու բան առաքյալները տան։ Սակայն առաքյալները ասում են, որ իրենց մոտ եղածը 5 նկարակ հաց է եւ 2 ձու։ Քրիստոս ասում է՝ «Բերեք դրանք ինձ մոտ»։ Եվ երբ բերում են, Աստված վերև է նայում, որտեղ Հիսուս Քրիստոսը երկինքի նայում, գողություն է հայտնում, որը եւ այդ 5 սակար հացը, 5 նկարակ հացը եւ 2 ձկները տալիս առաքյալներին, ասելով, որպեսզի նախապես արդեն ուն բաժանված մարդկանց կերակրեն։ Եվ ասում է, բոլորը կերակ կշտացան եւ 12 սակարել կտորտանքներ ավելացավ։ Եվ նրանք, որ կերան, 5000 հոգի էին, չհաշված կանայք եւ երեխաները։ 5 հացով 5000-ից ավելին կերակրվեցին սկզբնել։ Սա շատ կարևոր հանգամանք է, որպեսզի մենք հասկանանք։ Նախ այդ մարդիկ, որոնք որ Քրիստոսի հետևից գնացել էին, իրենց հետ ուտելու ոչ մի բան չէին վերցրել։ Չէին մտածել, ոչ չէին արել ուտելիքի մասին, որովհետև իրենք
գնում էին հոգևոր սնունդի հետևից, կյանքի կերակուրի հետևից, կենացածի հետևից, տիրոջ խոսքի հետևից էին գնում, տիրոջ քարոզը լսելու, արքայության ավետարանը իրենց էլ հասցնելու հետևից էին գնում։ Եվ նրանք չէին մտածել ոչ ճանապարհի հեռվության մասին, ոչ տեղի անապատ լինելու մասին և ոչ էլ կերակրի մասին։ Եթե Մովսեսը կարողացավ Իսրայելի ժողովրդին անապատում կերակրել օրամարգիներով, մանանայով, ժայռից ջուր բխեցնել, ապա ուրեմն Մովսեսի արարիչը, նրա Աստվածը առավել ևս կկարողանար այդ ամեն ինչն անել։ Սա խոսում էր Քրիստոսի հետևից գնացող այդ բազմության հավատքի մասին։ Մենք երբ որ մի տեղ ենք գնում, անպայման մեր հետ ճանապարհի պաշար ենք վերցնում, ամեն շաբաթ ուխտագնացություն ենք անում, չէ՞, և մտածում ենք, թե ինչ տանենք մեզ հետ, որպեսզի ընդեղ սիրո ճաշին ուտելու բան ունենանք։ Բայց տեսեք մարդկանց հավատքը, ովքեր որ Քրիստոսի հետևից էին գնացել, ոտքով, օրերով քայլել էին, ոմանք շաբաթներով և ամիսներով էին Քրիստոսի հետևից քայլել, իրենց հետ ոչինչ չեն վերցրել, բայց Քրիստոս չի անտեսում մարդկանց նաև ֆիզիկական սնունդը, ոչ միայն հոգևոր սնունդով է լցնում և բավարարում մարդկանց, այլև նյութական կերակրով նրանց հագեցնում։ Այնպես ինչպես դրախտում սիրելներ, երբ որ մարդը Աստծուն ներկայությամբ էր ապրում, հոգ չէր տանում իր ուտելու և խմելու համար, դրախտում ամեն ինչ իրեն տրված էր, և միայն մեղքից հետո էր, որ Աստված ասեց, երեսիդ քրտինքով պետք է հացը մասնակես։ Ահա սիրելիներ, մարդը նորից Աստծո հետ էր, հետևաբար սնունդի մասին հոգ չէր տանում, թե ինչ պետք է ուտել, որովհետև գիտեր, որ իր Տերը կարող է քարերից էլ հաց ստեղծել։ Եթե կարողանում էր անբուժելի հիվանդներին բժշկել մեկ խոսքով կամ մեկ հպումով, ինչի մասին էր սիրելիներ խոսքը, միանշանակ կարողանար իրենց կերակրելու բան տալ, ուտելու բան տալ։ Եվ շատ կարևոր է այստեղ առաքյալների հանգամանք սիրելիներ, երբ որ Քրիստոս օրհնում է հացը, տալիս է ասում բաժանել, ավետարանը չի ասում օրհնեց և հացը առատացավ, երկնքից թափվեց մարդկանց առջև կամ հայտնվեց սեղանների վրա, ասում է, չէ, օրհնեց, տվեց առաքյալներին և ասեց բաժանեք, և հացը բազմանում էր բաժանելու պրոցեսի մեջ, հենց այդ ընթացքում էր հացը շատանում, երբ որ այն բաժանվում էր առաքյալների կողմից։ Սա էլ խոսում է առաքյալների հավատքի մասին, սիրելիներս։ Առաքյալները այնքան վստահեցին իրենց արարչ երամանին, որ 5000-ից ավել մարդուն փորձեցին կերակրել 5 նկարակ հացով և 2 ձկով։ Սիրելիներս, հավատքը մեր կյանքում զորավոր գործերը բերում, Աստծո ներգործությունը շոշափելի է դարձնում։ Եթե մարդը հավատք չունենա, իր կյանքում ոչ մի հրաշք չի լինի։ Երբեմն մարդիկ հրաշք են սպասում, որպեսզի հավատան, ոչ, սիրելի, պետք է հավատան, որպեսզի հրաշքը լինի։ Եթե միայն առընտրականի հոգեբանության պիտի գաք, Աստծո առաջ կանգնեք և նրանից նշաններ ուրախ կխնդրեք, նրանից խնդրեք ձեր ֆիզիկական կերակուրը, նրանից խնդրեք, չգիտեմ, տարբեր կենսաղային և այլ բաներ, ուրեմն ձեզ հուշում սիրելիներս, այդպիսի աղոթները Աստծո համար կարշելի են։ Աստծո համար կարևոր է, որպեսզի դուք իր հետևից գնաք իր արքայությունը ստանալու համար, այնպես ինչպես այդ 5-6 թե ևս 7000 հոգին, նրանք գնում էին Քրիստոսի հետևից ոչ թե ուտելու և խմելու համար, այլ գնում էին Քրիստոսի հետևից
Աստու արքայությունը ստանալու համար։ Հիշում ենք մենք ուրիշ դրվագ, երբ որ Քրիստոս այս դրվագից հետո ափ է դուրս գալիս, մարդիկ ընտեղ են լինում, եւ Քրիստոս հանդիմանում է ասելով. Հավիտենական կերակուրը գնացեք, ստացեք, եւ ոչ թե այդ ժամանակավոր կերակրի համարի մետևից եկեք։ Անմահության կերակրի հետևից պետք է գնանք։ Եվ այսօր էլ սկսել են այդ հրաշքը տեղի ունենում մեր սուրբ եկեղեցիներում։ Մեկ նկանակով կշտանում ենք բոլորը։ 100 կլինեք, 200 կլինեք, 300 կլինեք, 1000 կլինեք, կապ չունի։ Մեկ նկանակ հացով, մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարմինով հագենում ենք բոլորս։ Այսօր էլ անավարտ ձևով է բախշվում սուրբ հաղորդությունը եկեղեցների խորաններից, պատարագի սրբազան խորհրդի ժամանակ։ Այնպես, ինչպես որ աղոթքի մեջ ենք ծածուկ ասում, դու ես, որ տալիս ես, դու ես, որ ընդունում ես, դու ես, որ բաժանում ես, անծապստապես, անսպառել, սելել, Տիրոջ սերը և ողորմությունը իր արարածների նկատմամբ, ոչ մեկի ինչի անտեսում Տերը, ոչ մեկի ինչի արհամարում Տերը, ոչ մեկին իր հայացքից չի զրկում սիրելի։ Միայն թե մենք ենք, որ մեր հայացք հավցնում ենք Աստծուց, այնպես ինչպես չարություն առած երեխան ամոթից երկու ձեռքերով երես փակում է, կարծելով որ իրեն չեն տեսնում, մենք էլ երբեմն այդպես ենք անում։ Ժողովուրդը մի այսպիսի խոսք ունի, ասում են ջայլամի քաղաքականություն է վարում, գլուխը թաքցնում են, կարծելով թե ամբողջ մարմինը թաքցնում, Աստծո աչքից չեն կարող տարբերել։ Հետևաբար, երբ որ մարդը մեղք է գործում, Աստված իրեն հրավիրում է ապաշխարության, Աստված իրեն հրավիրում է զղջման, Աստված ասում է խոստովանին քո մեղքի առաջ, եւ ես քեզ կսրբեմ, կմաքրեմ եւ կվերականգնեմ քո պատիվների մեջ, եւ ես քո մասին հոգ կտանեմ, քո հանապազորյա հացը քեզանից անպակաս կլինի, միայն թո կենաց հացին ձգտիր, միայն դու հավիտենական կերակուրին ձգտիր։ Ինչպես եվ ասում է, նայեն երկնքի թռչուններին, ոչ ցանում են, ոչ ընձում, եվ Աստված իրենց մասին ասում է, դուք ավելին եք, մենք ավելին ենք Աստծո համար, քան անհոգի թռչուններն ու կենդանիները։ Մեզանից պահանջում է սիրելին հավատք և Աստու անվերապահ կամքի ընդունում է քո կյանքից ներս։ Դրա համար ինչ է պետ, քո կամքը ուրանալ է պետ և Աստու կամքը քոնը դարձնել է պետ։ Այդ ժամանակ բազում հրաշքներ քո կյանքում տեղի ունենում, ինչպես այդ 5000-ին և ավելին։ Թող Աստված կենաց հացը անպակաս անի մեզանից, թող հանապազորյա հացը մեզ համար ոչ թե նպատակ լինի, այլ միջոց լինի մեր ֆիզիկական զորացման համար, որպեսզի կարողանան բարիք գործել արել։ Մարդիկ Քրիստոսին լսում էին և քաղց չէին ուզում, և չէին էլ պատրաստվում Քրիստոսին թողնել, իսկ եկեղեցի գարացողներից շատերը ասում են, երբ պիտի բրսնի, որ մի կտոր հաց ուտեն, երբ պիտի բրսնի, որ ծխեն, երբ պիտի բրսնի, որ ջուր խմեն կամ սուրճ խմեն, այդ վերջինի մասին էր։ Սիրելներս, մենք էլ պետք է Աստծո ներկայության մեջ հնարավորինս շատ, առավելագույնս քաղենք այդ հոգևոր կերակուրը, շաբաթվա մեջ այդ մեկ օրը հոգևոր սնուցման համար է, եւ մենք տրամադրենք այդ օրը լիարժեք հոգևոր սնուցումը ստանալու համար, որպեսզի կարողանանք նաեւ մեր ֆիզիկական սնուցումը եւ մյուս բարիքները վայելել անսպառ ձևով Աստծո կողմից որպես ողորմություն։ Աստված ողջ ձեզ զորացնի սիրելիներս, երեք
մացան որ 15 ռազմա գերել եմ վերադարձել փառք եմ տալիս Աստծուն դրա մասին Բոհյուս բոլոր գերիներն էլ վերադառնան մեզ բոլորիս ուրախացնեն աղոթենք նորից ասում եմ սիրելներ մեր եղբայրների համար եղբայրս մերոց գերելոց ովքեր որ այս պահին թշնամու գերության մեջ են խնդրենք Տիրոջից որպեսզի Աստված մեր բոլոր զինվորներին անվնաս վերադարձի մեզ դրանք ովքեր որ այս պահին սահմանում առաջնագծում են պահում են անդորը որպեսզի մենք կարողանանք այսօր հավաքվել մեր սուրբ եկեղեցին մեր սրբավայրերում պատարակ մատուցելու և Քրիստոսի մարմնու արյունը հաղորդացնելու խնդրենք Աստծուց որպեսզի Աստված մեր վիրավոր զավակներին շուտ առողջացնի և անհայտ հորածներից բարի լուրեր ստանա Աստված օրհնի ձեզ բոլորին Տիրոջ ողորմությունը Հիսուս Քրիստոսի սերը և Սուրբ Հոգու շնորհներ ամենքիս այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից ամեն